Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Արարատի մարզային կենտրոնը արդեն 4 տարի է ինչ իր գործունեությունն է ծավալում Արարատի մարզում։ Կենտրոնի որդեգրած քաղաքականությունն է ցանկացած հարցում աջակից դառնալ եւ սատարել երիտասարդներին։ Հենց այս նպատակով էլ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Արարատի մարզային կենտրոնը փետրվարի 27-ին Ամոխ Արազյանի անվան դրամատիկական թատրոնում կազմակերպել էր միջոցառում մրցանակաբաշխություն նոր խորագրով։ Մենք ուրախ ենք արձանագրել, որ միջոցառման իրականացման նախաձեռնությունը եկել է մեր հենց տարածքային Արարատի երիտասարդական կենտրոնից, որը խոսում է այն մասին, որ եթե իրականացվում է նմանօրինակ միջոցառում, ապա առկա է դրա մեծ պահանջարկը։ Միջոցառման մեկնարկը տրվեց ցուցահանդեսով, որտեղ ներկայացված էին հիմնադրամի շնորհալի երիտասարդների աշխատանքները։ Շրջելով ստեղծարարությունների ցուցադրության մեջ ես հասկացա, որ այսօր այն օրն է, որ Երևանի ցանկացած յուրաքանչյուր բնակիչ կարող է նախանձել Արարատի բնակիչներին, քանի որ չունի հնարավորություն ծանոթանալու այս հրաշք աշխատանքներին, որքան բերրի է Արարատի հողը տաղանդներով եւ թե որքան բազմատաղանդ են ինչպես նրան հատիկները ներկայացված ստեղծագործողները։ Ցուցահանդեսի դիտումը ուղեկցվում էր փոքրիկ կանոնահարուհիների գեղեցիկ կատարումներով։ Շատ ուրախ ենք, որ մասնակցում ենք Արարատի մարզում կազմակերպված այս հրաշալի գեղեցիկ միջոցառմանը։ Մեծ ցանկությամբ պատրաստ ենք մշտապես աջակցելու։ Հասմիկը Ղազարոս Սարյանի անվան միջնակարգ մասնագիտացված արվեստի դպրոցի քանոնի 8-րդ դասարանի սան է։ Մեծ ոգևորությամբ ներկաների համար կատարեց Սայատնովայի Էշխեմեդը։ Դաշնակերա միջազգային մրցույթում նաև հանրապետական մրցույթների եմ մասնակցել։ Իմ ստեղծագործությունը սիրած Սայատնովա Էշխեմետն է հենց։ Ցուցահանդեսին հաջորդեց համերգային հատվածը, որտեղ հանդես եկան մարզի լավագույն երգիչ երգչուհիները, պարային համույթներն ու երաժիշտները։ Շպիտե կյանքե հոգու բալասան, շպիտե անգին գանձե մարդության, շպիտե կյանքե հոգու բալասան, շպիտե անգին գանձե մարդության, կյանքը դժվար է, շպիտե հույսը, շուրջը խավար է, շպիտե հույսը։ Երիտասարդական հիմնադրամի մարզային կենտրոնը պեղում գտնում եւ կենտրոն է բերում այն երիտասարդներին, ովքեր օժտված են այդ շնորհալի հատկությամբ եւ ունակությամբ, եւ նրանց աշխատանքները ի ցույց դնելով հանրությանը եւ մարդկությանը ել ավելի բարձրացնել նրանց թե աշխատանքի շնորհակալության աստիճանը, թե նրանց որպես ստեղծագործողի ներկայացնել եւ ներկայացնել ուղղակի ժողովրդին։ Համերգային ծրագրի բաղկացուցիչ մասներ կազմում նաև մրցանակաբաշխությունը։ Շնորհակալագրերի հետ տրվող մրցանակները Հայաստանի երիտասարդական հիմնադրամի խորհրդանիշը կրող նռներն էին, որոնց պեմահարթակ հայտնվելը շատ հետաքրքիր էր։ Ձեր ուրախացավորությունը ներկա նույն ոգևորությամբ ճանապարհում է։ Հանձնվեց շուրջ 25 նռներ, որոնք շնորհվեցին այն երիտասարդ ստեղծագործող կամավորներին, որոնք կենտրոնի կամավորներն էին։ Շնորհվեցին նկարիչներին, շնորհվեցին քանդակագործներին, հելյունագործներին, երգիչ երգչուհիներին, երաժիշտներին, ասմունքողներին, շուրջ 25 մասնակից։ Մրցանակներ հանձնվեցին նաև հիմնադրամին աջակցող կազմակերպություններին։ 35 շնորհակալագրեր հանձնվեցին այն կազմակերպություններին, հասարակական կազմակերպություններին, որոնք սերտ համագործակցություն են ծավալել երիտասարդական հիմնադրամի հետ 2013 թվականի ընթացքում, եւ մենք փորձեցինք այս շնորհակալագրերի միջոցով մեր շնորհակալությունը հայտնել, որ նրանք նույնպես մտահոգված են երիտասարդների խնդիրներով եւ իրենց չնչին, բայց որոշիչ օգնությամբ աջակիցն են դառնում կենտրոնին եւ փորձում են իրենց չնչին ներդրումը ունենալով օգնել կենտրոնի եւ ամենակարևորը Արարատի մարզի երիտասարդներին։ Շուրջ 2 ժամ տևողությամբ համերգային ծրագիրը լի էր բազմաժանր երաժշտությամբ, սակայն հանդիսատեսին եւ հատկապես նրա շարքերում գտնվող զինվորներին ոգևորում էին ազգային եւ հայրենասիրական շունչ եւ ոգի ունեցող երգն ու երաժշտությունը։
Արեգ Գրիգորյանի հավաստմամբ այս մրցանակաբաշխությունը կրելու է ամենամյա բնույթ։ Ավելին, հիմնադրամի մարզային պատասխանատուի խոսքերով, տարվա ընթացքում կազմակերպվելու են այլ բնույթի միջոցառումներ եւս։ Մրցանակաբաշխության նուրը բաժին հասավ նաեւ Արարատ մարզային հեռուստատեսությանը, որտեղ պարբերաբար լուսաբանվում են երիտասարդական հիմնադրամի կազմակերպված միջոցառումները։ Սեդա Գալստյան, Հրանտ Հակոբյան, Լուրեր։